2024 թվականի պետական բյուջեի եկամտային մասը 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում է, ավելանալով 1 տրիլիոն 334 միլիարդ դրամով կամ շուրջ 3 միլիարդ դոլարով։ Ազգային ժողովի հերթական նիստում այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ներկայացնելով Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը։ Սա իմ գնահատմամբ պատմական ժամանակների պատմական բյուջե է։ Ինչու է բյուջեն պատմական? Շատ կոնկրետ պատճառով։ Բյուջեի եկամտային մասը 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում է, ավելանալով 1 տրիլիոն 334 միլիարդ դրամով կամ շուրջ 3 միլիարդ դոլարով։ Ավելի քան կրկնապատկվում է նաև բյուջեի ծախսային մասը։ Առողջապահության ծախսերը, օրինակ, ավելի քան կրկնապատկվում են, ինչը նշանակում է, մենք կրկնապատկում ենք առողջապահության հասանելիությունը մեր քաղաքացիների համար։ Ուսա մեր կարևոր հրագույն հանձնառություններից, խոստումներից է։ 2018 թվականին երկրի կառավարումը ստանձնելով առաջ քաշեցինք թեզ, որ քաղաքացին չպետք է մնա հիվանդանոցների դռներին, և այսօր արդեն քաղաքացին չի մնում հիվանդանոցների դռներին։ Վերջին տվյալներով, պետպատվերով առողջապահական պլանային ծառայությունների կարիք ունեցող անձինք հերթագրումից հետո 1 ամսվա ընթացքում ստանում են այդ ծառայությունները։ Սա չի վերաբերվում անհետաձգելի ծառայություններին, որոնք մատուցվում են ըստ անհրաժեշտության։ Եվ դրա արդյունքը մենք տեսնում ենք այսօր։ 2023 թվականի հունվար-սեպտեմբերին Հայաստանի Հանրապետությունում նվազագույն մահացությունն է գրանցվել վերջին 6 տարում և բնական առավելագույն աճը։ 2024 թվականի բյուջեով 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում են պաշտպանության ոլորտի ծախսերը, բայց սա պատերազմի նախապատրաստություն չէ, այլ խաղաղության, որովհետև քաղաքացիների պաշտպանվածության զգացողությունը խաղաղության և կայունության ամենակարևոր երաշխիքն է։ Ես վստահ եմ, մեր բոլոր հարևան երկրները համոզված են, որ մենք որևէ մեկի վրա հարձակվելու որևէ մտադրություն չունենք, և այդ առումով մեր զինված ուժերի բարեփոխումների և ձեռքբերումների շուրջ արտահայտվող անհանգստությունները անկեղծ չեմ համարում երկու պատճառով։ Նախ, յուրաքանչյուր ինքնիշխան պետության ոչ միայն իրավունքը, այլև պարտականությունն է բարեփոխել, ամրացնել բանակը, ինչը մենք անում ենք, և երկրորդը, վերջին 10 տարում Ադրբեջանի պաշտպանական ծախսերը Հայաստանի նույն ցուցանիշից միջինում 3 անգամ ավել են եղել, և ըստ էության շարունակում են այդպիսի մնալ։ Մենք կապիտալ ծախսելն ենք եռապատկել 2018 թվականի համեմատ, որ շարունակենք կառուցել ջրագծեր, ճանապարհներ, էլեկտրագծեր, մանկապարտեզներ, դպրոցներ, և սա խաղաղության օրակարգի ֆինանսատնտեսական արտահայտությունն է։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարզաբանել է, թե ինչու Հայաստանը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր չի ստորագրում, երբ խաղաղության սկզբունքները համաձայնեցված են։ Այս առումով առաջկա ամիսներին Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մեր քաղաքական կամքը մնում է անսասան, իհարկե այն արձանագրմամբ, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող այդ պայմանագիրը ստորագրել միայնակ, և սրա համար անհրաժեշտ է նաև Ադրբեջանի ստորագրությունը։ Իսկ ինչքանով է իրատեսական Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը մինչև տարեվերջ կամ առաջիկա ամիսներին։ Խաղաղության 3 առանցքային սկզբունքները ըստ էության համաձայնեցված են Ադրբեջանի հետ, և այդ համաձայնեցումը տեղի է ունեցել մեր բանակցությունների ընթացքում, մասնավորապես սույն թվականի մայիսի 14-ին և հուլիսի 15-ին Բրյուսելում տեղի ունեցած եռակողմ հանդիպումների ժամանակ։ Առաջին սկզբունքը հետևյալն է։ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը այն ըմբռնմամբ, որ Հայաստանի տարածքը 29.800 քառակուսի կիլոմետր է, Ադրբեջանի տարածքը 86.600 քառակուսի կիլոմետր։ Հենց սա ապահովելու համար է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի հաջորդ կարևոր սկզբունքը արձանագրվել։
1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիայի քաղաքական հենքն է։ Ըստ էության, ըմբռնում կա նաեւ այն մասին, որ դելիմիտացիայի համար պետք է օգտագործվեն Խորհրդային Միության զինված ուժերի գլխավոր շտաբի 1974-ից 1990 թվականի քարտեզները։ Կարևոր եմ համարում ընդգծել, որ համաձայնեցված է նաև հետևյալը. Հայաստանը և Ադրբեջանը միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ չունեն և պարտավորվում են ապագայում ևս նման պահանջներ առաջ չքաշել։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաջորդ սկզբունքը հետևյալն է. Տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է վերաբացվեն երկրների ինքնիշխանության, իրավազորության, փոխադարձության, հավասարության հիման վրա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոեմբերի 24-ին ժամը 12-ից ուղիղ եթերում կպատասխանի Հայաստանի քաղաքացիների և Սփյուռքի մեր հայրենակիցների տեսահարցերին։ Հարցերը տեսահաղորդագրության տեսքով պետք է ուղարկել նախապես WhatsApp հավելվածի +374 44 900 800 հեռախոսահամարին նոեմբերի 17-ից մինչև նոեմբերի 23-ը ժամը 18-ը։ Տեսահաղորդագրության սկզբում անհրաժեշտ է նշել անունը, ազգանունը և բնակության վայրը, ցանկալի է նաև զբաղմունքն ու աշխատանքի վայրը։ Վարչապետն ուղիղ եթերում կպատասխանի այն հարցերին, որոնք ձևակերպված են հակիրճ, կորեկտ և հստակ։ Հարցուպատասխանը եթեր կհեռարձակվի Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությամբ վարչապետի Facebook-յան էջով, կառավարության YouTube-յան պաշտոնական ալիքով, ինչպես նաև Գյումրու ցայգ մարզային հեռուստաընկերության եթերով։ Նոյեմբերի 15-ին Բրյուսելում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը ելույթով հանդես է եկել Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի 15-րդ տարեկան վեհաժողովին։ Հարգելի գործընկերներ, ինձ համար պատիվ է ելույթ ունենալ Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի տարեկան վեհաժողովի մասնակիցների առաջ։ Վստահ եմ, որ այսօր համախո գործընկերներով մենք կարող ենք բաց և քննադատաբար գնահատել զարգացումները ինչպես Արևելյան գործընկեր երկրների, այնպես էլ տարածաշրջանային ու եվրոպական մակարդակով։ Այսպիսով, հետագա քննարկումը խթանելու համար թույլ տվեք առաջքաշել երկու հարցադրում, որոնց շուրջ մտորումները կարող են այսօր օգտակար լինել. Ինչի մասին էր և ինչի մասին է Արևելյան գործընկերությունը, որն է քաղաքացիական հասարակության դերը, աշխարը և մասնավորապես Արևելյան գործընկերությունը փոխելու գործում։ Դեռևս 2009 թվականին, երբ Արևելյան գործընկերությունը մեկնարկեց, այն նպատակ ուներ ամրապնդել գործընկերների կապերը Եվրամիության և անդամպետությունների հետ հիմնված ընդհանուր արժեքների վրա, ինչպես նաև խորացնել տնտեսական ու քաղաքական համագործակցությունը և աջակցել բարեփոխումների օրակարգին։ Եթե փորձենք ամփոփել մեկ նախադասությամբ, ապա Արևելյան գործընկերությունը մեկնարկեց լինելով ժողովրդավարության մասին ու այսօր շարունակում է մնալ ժողովրդավարության մասին։ Ես հպարտությամբ կարող եմ փաստել, որ իմ երկիրը շարունակում է հավատարիմ մնալ ժողովրդավարությանը և ժողովրդավարական արժեքներին, չնայած բոլոր մարտահրավերներին, որոնց մենք բախվել ենք վերջին տարիներին՝ COVID-19 համավարակը, 2020 թվականի պատերազմը, ռազմական հարձակումներն ու ագրեսիան ընդդեմ Հայաստանի ինքնիշխան տարածքի, էթնիկ զտման արդյունքում Լեռնային Ղարաբաղի 100,000-ից ավելի փախստականների հոսքը, ժողովրդավարացման գործընթացն ու բարեփոխումների հավակնոտ օրակարգի իրականացումը Հայաստանում ոչ մի պահ կանգ չեն առել։ Վերջին մի քանի տարիների ընթացքում մենք ձեռք ենք բերել Հայաստանի և Եվրամիության մերձեցման ուղղված համատեղ աշխատանքի տպավորիչ փորձ։ Հայաստանի կառավարությունն ունի քաղաքական կամք Արևելյան մեկ այլ գործընկեր հանդիսացող Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու համար, և մենք պատրաստ ենք առաջ շարժվել այս ուղությամբ, հիմնվելով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Մակրոնի և Գերմանիայի կանցլեր Շոլցի կողմից Գրանադայում ընդունված սկզբունքների վրա։ Ավելին, քանի որ մենք կարծում ենք, որ Արևելյան հարևանությունում խաղաղությունն ու կայունությունը մեծապես կախված են գործընկերների տնտեսական համագործակցությունից, Հայաստանը վերջերս ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը ի նշան տարածաշրջանում և դրանից դուրս խաղաղության հաստատման ու համագործակցության մեր հանձնառությունների։ Հայաստանը նաև շահագրգռված է միանալ Սևծովյան էլեկտրական մալուխ նախագծին, և մենք հուսով ենք, որ Եվրոպական Միությունը կաջակցի այդ ձգտմանը, օգտագործելով իր գործիքակազմը, ասել է Արարատ Միրզոյանը։ This decision is welcomed not only by the
Բրյուսելում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Եվրոպական կենսակերպի հարցերով հանձնակատար Մարգարիտիս Սխինասի հետ։ Քննարկվել են Հայաստան-Եվրամիություն գործընկերության օրակարգի մի շարք հարցեր։ Գոհունակություն է արտահայտվել տարբեր ուղղություններ ներառող երկխոսության խորացման կապակցությամբ, պատրաստակամություն հայտնելով նոր նախաձեռնություններով նպաստել դրա հետագա ընդլայնմանը։ Ողջունելով մուտքի արտոնագրերի ազատականացման երկխոսության մեկնարկի հարցում դրական դինամիկան, Արարատ Միրզոյանն ընդգծել է, որ այդ ուղղությամբ վերջնական որոշման կայացումը համահունչ կլինի Հայաստան-Եվրամիություն խորացող համագործակցությանը և նշանակալի դեր կունենա մարդկանց միջև շփումների խթանման հարցում։ Անդրադարձ է կատարվել նաև տարածաշրջանային կայունության հարցերի։ Արտգործնախարարը ներկայացրել է տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատման հարցում Հայաստանի տեսլականը, ինչպես նաև Ադրբեջանի կողմից էթնիկ զտման հետևանքով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավելի քան 100 000 հայերի կարիքների և իրավունքների հասցեագրմանն ուղված Հայաստանի կառավարության քայլերը։ Երեք թթու եմ դրել կանաչ պոմիդոր և ծաղկակաղամբ։ Տարվա այս սեզոնին իր մառանը միշտ լիքն է եղել։ Այս տարի էլ հասցրել էր ձմռան համար ահագին միրգ ու բանջարեղեն պահածոյացնել։ Ղարաբաղի տան մառանը լիքը թողած, հիմա Լիլիթը վարձով տան դատարկ տարաներն է լցնում։ Այս էլ իմ պատրաստած խնձորի ջեմն է, ուտում եմ, համտեսեք։ Հարազատ տան կարոտը սրտում փորձում են նորից տուն տեղ դնել։ Այս կողմերում Ղարաբաղը հիշեցնող շատ բան կա։ Հիմա իրենց նուրն էլ հասել, ճաքել է ծառին։ Տեսնես ով է հավաքում։ Հաճախ է մտքով հարազատ վայրեր թռչում։ Բարերով չեմ կարող նկարագրել, թե ինչպիսի դժվար ճանապարհ ենք անցել։ Ամբողջ ունեցվածքը չես կարող տեղավորել 3-4 պայուսակի մեջ։ Լիլիթն ամուսնու աղջկա ութորների հետ ապրում է Նոյեմբերյանի Բերթավան գյուղում։ Տնից միայն առաջին անհրաժեշտության հագուստ են կարողացել վերցնել, որ փոքրիկները չմրսեն ճանապարհին։ Գյուղի մարդիկ մեզ ջերմությամբ ընդունեցին, հոգատարությամբ ընդունեցին, դա օգնեց մեզ։ Արցախից բեռնի տեղահանված ունենք 7 ընտանիք, որոնք սեպտեմբեր ամսից բնակություն են հաստատել հենց Բերթավան գյուղում։ Իրանց առաջին անհրաժեշտության ամեն ինչով մենք ապահովել ենք հենց առաջինը բնակարանով։ Ունենք ընտանիքներ, որոնք արդեն ստացել են պետության տրամադրած վարձերը, այսինքն իրանք հենց դրանով վարձակալել են բնակարաններ ու ապրում են։ Լիլիթն էլ ամուսինն էլ երկարամյա փորձ ունեցող մանկավարժներ են։ Ամուսինն արդեն աշխատանք է գտել Բագրատաշենի դպրոցում, Բերթավանում էլ շախմատի դասեր է տալիս։ Երեխաների հետ ցիրով է աշխատում, օգնում են ոտքի կանգնել։ Առաջին 2-3 օրը ես ինձ վատ էի զգում, բայց որ սկսեցի աշխատանքի գնալը, արդեն կարծես թե կամաս-կամաս դասավորվում է։ Ստեփանակերտից եկած մանկավարժներն անցած մոտ 2 ամսվա ընթացքում հասցրել են հարազատ օջախի նման կապվել այս տանը, տնամերձայգում ցանած ծերմերն էլ արդեն ծիլեր են տալիս։ Ամեն առավոտ վեր ենք կենում ջրում, նայում, ուրախանում։ Ես լրիվ այգին փխրեցնելու ենք, որոշել ենք փետրվարին կարտոֆիլ ցանենք։ Վերջի տվյալներով բոլորը ցանկանում են զբաղվել, այսինքն մշակել իրանց հողերը, իրանք իրանց սեփական ապրուստը վաստակեն։ Արդեն համայնքապետարանի աջակցությամբ մոնիթորինգ ենք անցկացրել, փորձում ենք իրանց ապահովել գոնա ներկայիս, թե անասուններով խոշոր եղջերավոր, թե գառնանացան ցորենի, որ մարդիկ կարողանան մշակեն իրանց վայգիները։ Տանեկի ցողամասը մշակելու ծրագրեր ունի նաև Մարտունու շրջանի Կարմիր շուկայից եկած Շահնազարյանների ընտանիքը։ Բազմազավակ հայրը երրորդ կարգի հաշմանդամություն ունի, բայց աշխատանքից չի խուսափում։ Հողի հետ գործը սրտով է, առայժմ կանաչի է ցանել։ Տեղի կլիմային ծանոթանա, այլ մշակաբույսեր էլ կաճեցնի։ Գառնանը գյուղացիներն էլ կասեն, կօգնեն, ինչն է լավ դառնում, վեր մշակաբույսերն է դառնում, այդտեղ կանիք էլ։ 5 երեխաների հետ Բեռնատարով Հայաստան հասած ընտանիքը տնից ոչինչ չի վերցրել։ Ուսումնարան, դպրոց, մանկապարտեզ, երեխաներն արդեն հարմարվում են, շարունակում են ուսումը։ Աննան որոշել է նկարչության դասընթացների գնալ, որ մտքում թևածող հարազատ պատկերները կարողանա վերարտադրել։ Ամենակարևորը խաղաղությունն է, պիտի խաղաղություն լինի։ Ոչ մի արկ չպահթի, ոչ մի մարդ չլացի, արդյունք չթափի։ Հարազատ գյուղը, քաղաքը, տունը կորցրած մարդկանց համար հեշտ չէ, բայց հայրենի հողում ապրելու, արարելու կամքն անկոտրում է։ Ամեն ինչ նորեջից կսկսեն։ Տեղահանության առաջին իսկ օրվանից Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը մշտապես արցախցիների կողքին է եղել։ Աջակցության տրամադրումը այս օրերին ևս շարունակվում է։ Համագործակցելով Սյունիքի մարզպետարանի ու համայնքապետարանների հետ, կոմբինատը Կապանի, Քաջարանի և Մեղրու տարածաշրջաններում ու համայնքներում հաստատված ընտանիքների կարիքները գնահատելուց հետո արդեն իսկ սկսել է հասցեական օգնություն տրամադրել։
Այս փուլով Քաջարան խոշորացված համայնքի, Քաջարան քաղաքի, Բաբիկավան և Գեղի բնակավայրերի շուրջ 25 ընտանիքներին ցուցաբերվել է օգնություն. Էլեկտրատեխնիկա, սառնարաններ, լվացքի մեքենաներ, գազօջախներ, հեռուստացույցեր, էլեկտրական սալօջախներ, ինչպես նաև ըստ կարիքների տրամադրվել է նաև կահույքի հավաքածուներ։ Կահույքով բարձված հսկա բեռնատարները օրերս շարժվեցին Քաջարանի տարածաշրջանի Բաբիկավան բնակավայր։ Ասկերանից տեղահանված Շուշանիկ Գրիգորյանը Քաջարանի դպրոցներից մեկում շարունակում է ինչպես Արցախում դասվար աշխատել։ Հիմա էլ կոմբինատի տրամադրած կահույքը կստանան, հետո էլ խոստման համաձայն սառնարանը տեղ կհասնի։ Ամենակարևորը ոչ թե նյութական էր, այլ մարդկանց վերաբերմունքը, իրանց սիրալիր և հոգատար վերաբերմունքներ, որ մենք այստեղ զգացինք, և անգամ մեր բարեկամներին խորհուրդ տվեցինք, որ գան մեզ մոտ, չնայած շատերը վախենում են, որովհետև Սյունիքի մարզը սահմանամերձ է, ինչպես բոլորս գիտենք, բայց մենք չենք վախենում, քանի որ պատերազմական գոտում ապրել են, գիտենք, չենք վախենում, շարունակելու ենք ապրել այստեղ, առանց հետի մտքերի, որ տեղափոխվեք, մենք այլ մարզ ապահով լինելու նպատակով, մենք այստեղ արդեն ապահով ենք, իսկ ամուսինս լինելով զինծառայող անգամ պատրաստ է այստեղ ծառայելու։ Տեղահանված արցախցիների խոսքով Սյունիքում մանկավարժի աշխատանքը պահանջվածներից է։ Մարտակերտցի Մանուշ Ավթանդիլյանը ամեն օր Բաբիկավանից Քաջարան է հասնում, մաթեմատիկայի ուսուցիչը 13 տարվա իր փորձառությամբ հիմա էլ Լեռնագործների քաղաքում է կրթում երեխաներին։ Ճիշտն ասած, Արցախից դուրս գալուց տրամադրվածությունը իհարկե շատ վատ է, շատ ցավալի, որովհետև այնտեղ թողնենք ամենաթանկը բարեկամների գեզմաններ, որոնք անգնահատելի էին։ Սակայն այստեղի ջերմ մթնոլորտը շատ տրամադրող էր, այստեղի ու Գորիսի, Քաջարանի հատկապես դիմավորելու պահը կամ օգնությունը շատ, այսպես ասած, սրտներս լցվում է։ 200-ից ավելի տեղահանված արցախցիներ են մշտական բնակության ակնկալիքով հաստատվել Քաջարանում, այդ թվում Լեռնաձոր, Բաբիկավան, Անդոկավան և Գեղի համայնքներում։ Պատասխանատուների խոսքով առաջին օրերի համեմատ այստեղ բնակվել ցանկացողների թիվը գնալով ավելանում է։ Մենք հյուրատներ ունենք մյուս համայնքների հետ համեմատած, մենք տեղավորել ենք, ուրեմն մեծ մասը վարձով են բնակվում գյուղերում, համայնքապետարանը, վարչական ղեկավարն են տեղավորել անհատական տներում։ 71 երեխա ունեն գրանցված, դպրոցական և նախադպրոցական տարիքի, տեղավորվել են համայնքում, համայնքի բոլոր դպրոցներում, նախակրթարաններ, քաղաք երեխաները հաճախում են քաղաքի մանկապարտեզներ, Բաբիկավանում կան երեխաներ համայնքապետարանի խնդրանքով և ԶՊՄԿ-ի աջակցությամբ տրանսպորտ է տրամադրվել երեխաներին նախակրթարաններ, քաղաքի նախակրթարաններ տանելու և հետ բերելու համար։ Կահույքի խիստ կարիք էր զգացվում նաև Գեղի բնակավայրում, բեռնատարի տեղ հասնելուն պես բնակիչները կոմբինատի աշխատակիցների հետ արագորեն դատարկեցին մեքենան, որ հետո արդեն յուրաքանչյուրն իր հասանելիքը տուն տանի։ Մարտունում Յուրիշեն համայնքից անչափահաս 6 երեխաներով տեղահանված Հակոբյանների ընտանիքը օրեր առաջ էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից նոր սառնարան ու լվացքի մեքենա ստացել։ Մնաց կահույքը, այն էլ շուտով տան հայրը տուն կտեղափոխի։ Հեռուստացույցի հարցն էլ հուսով են շուտով կլուծեն։ Ստեղ ենք մնալու, դիստեղ անելու ենք, ստեղ լավալի մեզ հետի։ Ես վախում չում, որ թոլք է մաչավ եկո։ Եկել ենք, հասել ենք Հակարի կամուրջը, մի քիչ վախենալու էր, էլի թուրքերը մեզ մոտ էին, բարձրացան վերև, տեսնենք քանի հոգի կա մեջը, այդտեղից ասնելուց մեզ ջուր են տվել, մեկ էլ կանֆետ, բայց մենք ոչ մեկը չենք էր շպրտել ենք, վատ զգացողություններ ենք ունեցել, շատ վատ ավեմ Արցախը կորցրել ենք, շատ եմ ուզում վերադառնանք Արցախ, ամեն ինչ կարոտում եմ այնտեղ, ամեն իրիկուն Արցախն եմ տեսնում, հիշողությունները, ուզում եմ վերադառնամ։ Իսրայելի կովերի պարտեզ տարածքից Արտյոմ Չերնամորյանը Facebook-յան ուղիղ եթերի միջոցով տեղեկացրել է, որ 3 ձերբակալվել են 3 հայեր՝ անչափահաս Դանիել Գասաբյանը, նրա հայրը Վահե Գասաբյանը և Պետիկ Կիրակոսյանը։ Վերջիններս գիշերը ժամը 2-ին ազատ են արձակվել։ Հիմա հերվից ինչ-որ աղմուկներ են լսվում, չգիտեմ թե հարձակում են նորից տեղի ունենում հայկական համայնքի վրա, թե ոչ։ Հիմա մոտենում ենք, որպեսի ճշտենք, թե
ինչը տեղ ունենում, այսինքն աղմուկ աղաղակի այնտեղ։ Հուսով եմ, որ սա հեշտական պրովոկացիան չէ հայ ժողովրդի նկատմամբ։ Տեսեք, կադրում դուք տեսնում եք այս տրակտորները, որոնք եկել են քանդելու մեր հայկական տարածքը։ Տեսնում ենք այստեղ ոստիկաններ։ Այս ոստիկանը մեր հետ կապ չունի։ Ոստիկանը կարող է, բայց այդ ինչ որ գորգրում էին, ասոր, հա։ Մենք այս պահին գտնվում ենք այս տարածքում, դուք տեսնում եք տեխնիկան, Հակոբ Ջրնազյանի եւ Սետրակ Վալյանի հետ եմ այս պահին գտնվում, հարգելի հայրենակիցներ։ Հակոբ, փաստորեն գիշերը երկուսին միայն մեր տղաներին կարողացանք ազատել ոստիկանության ճանկերից։ Փաստորեն անհիմն մարդիկ ուղակի կանգնած էին հայկական համայնքում եւ մոտեցել եւ ձերպակալել են եւ նոր տակտիկա են ընտրել, այսինքն տղաներին գողանալով 15 օր պահելով, ինչքան շատ ասենք մեր ակտիվ տղաները համայնքից հեռացնեն, այնքան լավ։ Փաստորեն ասացի Կասաբյան եղբայրներին, հանդիպում եմ այդ մասը պատմեք։ Այո, ուրեմն 3 համայնք հարցալ հարցակման էր ենթարկված Զանա անգերության գոմե վարձած զինյալ security company գոմե, որոնք եկան այստեղ եւ ուժ գործածելով հայամանքի անդամներուն եւ միապանության անդամներուն դեմ ցերպակալեցին 3 մեր լավակույն երիտասարդներին, որոնք ոչ մի սխալ բան չարեցին օրենքի դեմ, կամ ոչ մի վտանգ չասցին։ Ուրեմն մենք 8 ժամի հետ կարողացանք իրենց դուրս արձակել, բայց շփախտաբար ոստիկանությունը ընդրեց, որոշեց իրենց 15 օրով վերացնել գովերու բարձի հողատարածքեն, որպես ինչպես ասեցիք, կարողանան ուժերը քիչ ցնել եւ մեր ակտիվիստներուն հերացնել այստեղ։ Հայդատի արևմտյան Ամերիկայի ամենամյա գալա ճաշկերույթը համախմբել էր Միացյալ Նահանգների պետական քաղաքական կառույցների անվանի դեմքերի հայ համայնքի հարյուրավոր ներկայացուցիչների, ամփոփելու նախորդ տարվա ընթացքում արձանագրված ձեռքբերումներն ու նախանշելու առաջիկա տարիների ընթացքում նախատեսվող նախագծերը։ Նորա Հովսեփյանը կարևոր ձեռքբերում է համարում կոնգրեսում այն բանաձևերի ընդունումը, որով սահմանափակվում է Ադրբեջանին տրվող ամերիկյան օգնության ծավալը։ Կալիֆոռնիայի մեծաթիվ հայ համայնքի կողմից ընտրված հայանպաստ դիրքորոշումներով հայտնի կոնգրեսականները շարունակում են համայնքի պահանջները բարձրաձայնող ձեռնարկները։ Դեմոկրատ կոնգրեսական Ադամ Շիֆը բանաձև է ներկայացրել Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատ, որով պահանջում է Բաքվից անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին, կերևարված քաղաքացիական անձանց եւ քաղ բանտարկյալներին։ Բանաձևը մասնավորապես կոչ է անում Բայդենի վարչակազմին պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի պետական պաշտոնյաների նկատմամբ, ովքեր պատասխանատու են հայ ռազմագերիների անօրինական կալանավորման, խոշտանգումների եւ արտադատական սպանությունների համար։ Այն կրկնում է նաեւ Ադրբեջանին Միացյալ Նահանգների ռազմական եւ անվտանգության ակցիության վերաբերյալ 907-րդ հոդվացի կիրառումը սահմանափակելու մասին կոնգրեսի կոչերը։ Մենք այստեղ ենք մեր աջակցությունը հայտնելու Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Ադրբեջանի վերջին ռազմական գործողությունների արդյունքում եղան զոհեր, հազարավոր քաղաքացիներ լքեցին իրենց բնակավայրերը, տեղի ունեցավ էթնիկ հայերի massայական տեղահանում։ Նշենք, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարության մամուլի խոսնակ Մեթյու Միլերը նոյեմբերի 14-ի ճեպազրույցի ժամանակ պատասխանել է Լեռնային Ղարաբաղի շուրջ հարցին. Ես կասեմ այն, ինչ ասել եմ նախկինում. Ես կասեմ, որ մենք շարունակում ենք հավատալ, որ մարդիկ, որոնք լքել են Լեռնային Ղարաբաղը, իրավունք ունեն վերադառնալ տուն, եթե նրանք դա ցանկանում են, եւ դա իրավունք է, որը պետք է ապահովվի։ Միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիզ Մորենո Օքամփոյի խոսքերով պետք է աշխատանքներ իրականացնել կերևարված անձանց անհապաղ վերադարձը ապահովելու համար։ Ադրբեջանը չի գործում արդարադատություն, եւ այս քաղաքացիների ապագան մեծապես վտանգված է։ Անկամ պետդեպարտամենտի տարբեր զեկույցներն են փաստում, որ Ադրբեջանում անկախ արդարադատություն չկա։ Այնինչ տեղի ունեցավ հայերի նկատմամբ, դա եւս ցեղասպանության մի տեսակ է։ Ես ուրախ եմ տեսնել, որ այսօր հայ համայնքի կողքին են կանգնած կոնգրեսականներ, ովքեր իրենց ամենօրյա աշխատանքով շարունակում են պայքարել հայանպաստ դիրքորոշումներով բանաձևերի ընդունման համար։ Դիմելով գալա ճաշկերույթի ներկա ավելի քան 1000 հյուրերին, Լոս Անջելեսի քաղաքապետ Քերին Բասը ասաց, որ Կալիֆոռնիա նահանգը, որը հյուրընկալել է 100 հազարավոր հայերի, կշարունակի աշխատել հայերին հուզող խնդիրների ուղղությամբ։
Նոյեմբերի 9-14 ընկած ժամանակահատվածում Շիրակի մարզի պարեկները բացահայտել են ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու մի քանի դեպք։ Նոյեմբերի 9-ին Պեմզաշեն Մարալիկ ճանապարհին նրանք կանգնեցրել են Նորքյան գյուղի 29-ամյա մի բնակչի վարած ՎԱԶ 21214-ը։ Վարորդը պարեկներին հայտնել է, որ վարորդական իրավունքի վկայական չունի, այնուհետև կասկածելի վարքագիծ է դրսևորել, գրպանից փայլատիտեղի փաթեթ է հանել, ապա նորից դրել գրպանը։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով նա ձերբակալվել ու տեղափոխվել է բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել պատետում մարիխուանայի նման ողջ զանգված կար։ Նոյեմբերի 10-ին Ազատան գյուղի վարչական տարածքի Դաշտամիջյան հատվածում պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Ծաղկուտ գյուղի 31-ամյա բնակչի վարած BMW Մագնիշի ավտոմեքենան։ Թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով վարորդը ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Ախուրյանի բաժին, իսկ մեքենան բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նման ողջ զանգվածով ծխախոտ դիտուփ։ Նա իրավապահներին հայտնել է, որ հայտնաբերված մարիխուանա է պատրաստված վայրաջ բույսերից։ Շիրակի մարզի պարեկներն իրացնելով օպերատիվ տեղեկությունները նոյեմբերի 12-ին ժամը 10:20-ի սահմաններում Գյումրիի Ղանդիլյան փողոցում ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության Կումայդիի բաժին են տեղափոխել Լոռու մարզի Լեռնանց գյուղի 32-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ իրավապահները հայտնաբերել են մարիխուանայի նման ողջ զանգված և կանեպի սերմեր։ Տղամարդը հայտնել է, որ զանգվածը թմրանյութ է, իսկ սերմերը հավաքել է կանեպի վարիչ բույսերից։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու հերթական տեղեկությունը պարեկներն իրացին նոյեմբերի 11-ին ժամը 22:30-ի սահմաններում։ Նրանք Գյումրիի Խրիմյան Հայրիկի փողոցում կանգնեցրել են Կուրղինյան փողոցի 33-ամյա մի բնակչի վարած ՎԱԶ 21-14-ը։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով վարորդը և 27-ամյա ուղևորը, որը Գտաշեն գյուղի բնակիչը, ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին։ Մեքենան տեղափոխվել է պարեկային ծառայության պահպանվող հատուկ տարածք։ Վարորդի խուզարկությամբ հայտնաբերվել է ծալովի դանակ, իսկ ուղևորի մոտ մարիխուանայի նման ողջ զանգվածով թղթե փաթեթ և նույն զանգվածով լցված կաթուցիչ։ 27-ամյա երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է, պատրաստված վայրաշ բույսերից։ Նոյեմբերի 13-ին Գյումրիի Սայատ-Նովայի փողոցում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար պարեկները կանգնեցրել են Վասիլյան փողոցի 19-ամյա բնակչի վարած ՎԱԶ 21213-ը։ Երիտասարդը պարեկներին հայտնել է, որ թմրանյութ ունի։ Նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին, իսկ մեքենան պարեկային ծառայության պահպանվող հատուկ տարածք։ Խուզարկությամբ գյումրեցի երիտասարդի մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նման ողջ զանգվածով կաթուցիչ։ Նա հայտնել է, որ այն թմրանյութ է, պատրաստված վայրաշ բույսերից։ Օպերատիվ տեղեկություններն իրացնելով պարեկները նոյեմբերի 14-ին Գյումրիի Խրիմյան Հայրիկի փողոցում հայտնաբերել ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության Կումայրիի բաժին են տեղափոխել Գյումրիի Կուզնեցովի փողոցի 23-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նման ողջ զանգվածով թղթե փաթեթ։ Երիտասարդը հայտնել է, որ զանգվածը թմրանյութ է, որը գտել էր Գյումրիի Վազգեն Սարգսյան փողոցում և պահել անձամբ օգտագործման համար։ Դեպքերի հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության Վաղարշապատի պահպանության բաժնի և Վաղարշապատի բաժնի ծառայողներն ու Արմավիրի մարզի պարեկները համատեղ իրացնելով օպերատիվ տեղեկությունները նոյեմբերի 14-ին ժամը 5:10-ին Էջմիածին քաղաքի Մաշտոցի փողոցի բանկերից մեկի մասնաճյուղում ավազակություն կատարելու և ապոյինի զինամթերք պահելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Վաղարշապատի բաժնին են տեղափոխել Արագածոտնի մարզի Արագածավան գյուղի 29-ամյա մի բնակչի։ Ձերբակալման ժամանակ նրա ձեռքից վերցվել է մարտական նռնակ պայթուցիչ։ Պարզվել է, որ 29-ամյա Արագածավանցին փոխհափշտակելու դիտավորությամբ նոյեմբերի 14-ին ժամը 5:05-ին մտել է նշված բանկ և նռնակը պայթեցնելու սպառնալիքով գանձապահից պահանջել է դրամարկղի ողջ գումարը, սակայն իր կամքից անկախ հանգամանքներում հանցագործությունն ավարտին չի հասցրել։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության մարդու և սեփականության դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողները ստացել էին տեղեկություն, որ նախկին քրեական օրենսգրքի 4-հոդվածի, այդ թվում սպանության փորձի և ապոյնի զենք պայելու կամ գրելու հատկանիշներով հետախուզվող 30-ամյա տղամարդը թաքնվում է Կոտայքի մարզի Առինջ գյուղում։ Նոյեմբերի 15-ին առավոտյան ժամը 7:20-ին նա հայտնաբերվեց Առինջում և տեղափոխվեց ոստիկանության Շենգավիթի բաժին։ Իսկ դեպքը տեղի էր ունեցել 2021 թվականի ապրիլի 9-ին Երևանի Շիրակի փողոցի ծրազենային վնասվածքով 4-անց տեղափոխվել էր հիվանդանոց։ Քրեական ոստիկանության գլխավոր և Երևան քաղաքի վարչությունների և Շենգավիթի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ ապրիլի 9-ին ժամը 19-ին Կարմիր Բլուրի գերեզմանատան մոտ անձնական հարցերի շուրջ վիճաբանություն էր ծագել մի կողմից 4, մյուս կողմից 7 տղամարդու միջև։ Վեճի ընթացքում էլ 4-ից 1-ը Պատկանյան փողոցի այժմ 30 տարեկան բնակիչը ապոյնի պահվող հրազենից կրակոցներ էր արձակել հակառակորդ կողմի ուղությամբ։ Նույն օրը Շենգավիթի քնչական բաժնի
դաշնում նախաձեռնվել էր քրեական վարույթ, տղամարդը ներգրավվել էր որպես մեղադրյալ, իսկ 2022 թվականի հուլիսի 27-ին տեղեկանալով, որ իրեն կալանքի տակ պահելու ժամկետը երկարացվել է, չէր ներկայացել քնչական բաժին, թաքնվել և խուսափել էր վարույթն իրականացնող մարմնից։ 2022 թվականի օգոստոսի 1-ին նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ 2023 թվականի նոյեմբերի 15-ին հետախուզվողին հայտնաբերելու օրը դատարանի որոշմամբ նա կալանավորվեց։ Նոյեմբերի 12-ի երեկոյան ոստիկանության Դիլիջանի բաժնում ստացվեց հաղորդում, որ Տավուշի մարզի Աղավնավանք գյուղում գինետան մոտ մի խումբ անձանց միջև տեղի է ունեցել վեճ ու ծեծ կրտուկ, նույնիսկ կրակոց է հնչել։ Նույն օրը Դիլիջանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի 4 հոդվածի հատկանիշներով ֆիզիկական ներգործություն, գույքը ոչնչացնելը կամ վնասելը, զենքի գործադրմամբ խուլիգանություն և հրազեն ապօրինի կրելը։ Իրականացվեցին անհետաձգելի գործողություններ, դեպքի վայրի զնությամբ հայտնաբերվեց 2 պարկուչ, առնանման հետքերով անձեռոցիկ այլ նմուշներ, նշանակվեցին փորձաքննություններ, այդ թվում դատաբժշկական։ Դեպքի վայրում եղած վնասված մեքենաները տեղափոխվեցին բաժնի պահպանվող հատուկ տարածք, հարցաքննվեցին վկաներ, նաև տուժող ճանաչված 2 անձ, երկուսն էլ տեղի բնակիչ։ Այս ամենին զուգահեռ ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, ի վերջո սկսվեցին ուրվագծվել միջադեպի մանրամասները, ըստ նախնական տվյալների՝ հյուրատան մոտ անօթաչու սարք կամ այլ կերպ ասած դրոն թռցնելու հարցի շուրջ վիճաբանությունը ծագել է Աղավնավանքի 24-ամյա բնակչի և գինետան 37-ամյա սեփականատիրոջ միջև։ Այնուհետև միջամտել են մի կողմից Աղավնավանքի 51-ամյա մի բնակիչ, մյուս կողմից Հանրապետության տարբեր տարածքների բնակիչ 28-ից 37 տարեկան եւս 7 տղամարդ։ Վանաձորի, Երևանի ջրվեժ բնակավայրի, Ձորախպյուրի եւ Փարաքարի 7 բնակիչ ձերբակալվել ու ներկայացվել են վարույթն իրականացնող մարմին։ Դիլիջանի քրեական հետախույզների ստացած օպերատիվ տեղեկության համաձայն հրազենի գործադրման խուլիգանությունը կատարել է 28-ամյա մի երիտասարդ։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրան եւ հրազենը հայտնաբերելու ուղղությամբ։ Բացահայտումն ամբողջացնելու նպատակով քնչական գործողություններն ու օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։